meinen Magen an Julia Fati, weil sie den gehabt haben. Halleluja, Halleluja. Der Halleluja, der schon Gott ans Nimm, je perkezze sie sansane, Wort ich an den Nimm. Enthelzum em Arrakats Gürkiz. Իրոչ հրամանը, կյանքի արդյուրը, որը խուսափել է տալիս մահվան որոգայիններից, թագավորի փառքն իր զորքերի բազմության մեջ է, հզորների կործանումը իրենց ժողովրդի նվազելու մեջ. Համբերատար մարդը օժտված է մեծ բոհեմության, բայց կարճամիտը շատ է անփեթ. Հեզաբարո մարդը սրտի բժիշկ է, հոգսանող սիրտը ոսկորների հտություն։ Տնանկին զրպարտողը բարկացնում է նրա առաջին, բայց ով պատվում է Աստծուն, նա ողորմում է աղքատին։ Ամբարիշտը պիտի մերժվի իր չարիքների պատճառով, բայց իր անձի համար մաքրություն ցանկացողը արդար կլինի։ Իմաստությունը հանգիստ է գտնում բարի սրտում, բայց անմիտների սիրտը չի ճանաչում այն։ Արդարությունը բարձրացնում է ազգը, բայց մեղքը ազգերը նվազեցնում։ Խելացիի սպասավորը հաճելի է թագավորին։ Իր փութաճանությամբ նա թոթափում է անարգանքը, բարկությունը կործանում է նույնիսկ իմաստուններին։ Ընթերցում Պողոս Առաքյալի կողմից ուղված Թեսաղոնիկեցիներին առաջին թղթից։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անգետ լինեք ննջեցյալների մասին, որպեսզի չտխրեք, ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն։ Եթե հավատում եք, թե Հիսուս մեռավ և հարություն առավ, այդպես էլ Աստված Հիսուսի միջոցով ննջեցյալների ետ կյանքի պիտի բերի նրա հետ, մենք այս բանն ասում ենք տիրոջ խոսքով։ Եթե մենք ողջ մնանք մինչև տիրոջ գալուստը, չպիտի կանխենք ննջեցյալներին, որովհետև Տերն ինքը ազդարարության նշանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո շեփորով պիտի իջնի երկնքից և Քրիստոսով մեռածները առաջին հարությունը դառնան, ապա և մենք, որ կենդանի մնացած պիտի լինենք, նրանց հետ միասին պիտի հափշտակվենք, տարվենք ամպերի վրայից, տիրոջ առաջ օդում, և այդպես մշտապես տիրոջ հետ պիտի լինենք։ Ուրեմն, մխիթարվեցեք և մխիթարեցեք միմյանց այս խոսքերով։ Ալելույա, ալելույա, Եհովայի գոտ արաբանաց, Իկավո և իտխո։ Thank you.
Ինեն միմյանս միջկային դաճարին, սիարդը միցես, եթե ոչ գայցեի տող այսըս, պատվել տվյալ էր քաղեպետիցը և պարիսեց ոց, զիթե ոգ իտասցե թե ուրե, ուշակես էս նման է, զիկացին ես նա, իսկ Հիսուս վեց ավուր պարաչկանը սատիկը, եկ իպետանյա, ուրեր հազար մեղյալ, զոր արոյց նի մերելոց, եվ արարինան նման չիս, եվ իսպասու կար մարդա, եվ հազար մի էրի պասմելոց նման, իսկ մարե մարյալի դրմի ուղոն, նարդյան աստվի մեծագնով, ոսոց ըն Իսուսի, եվ հերով յուրով մաքրեր զոտ
Yeah, yeah, the sound, yeah, the sound.